մենք ասում ենք, չէ, ճգնաժամ զարգացում, հա, ենթադրելով, որ օրինակ ճգնաժամը դա ինչ-որ բացասական բան է, իսկ զարգացումը, աճը տնտեսական դա ինչ-որ դրական բան է։ Բայց դա մեր սուբյեկտիվ զգացողություններից է։ Օրինակ ես իմ ուսանողներին արգելում եմ ասել, լավ, վատ բառեր, հա, դրանք գիտական բառեր չեն։ Ինչ է նշանակում լավ կամ վատ։ Օրինակ մահը շատ վատ բան է։ Բայց եթե մենք կենսաբանության տեսանկյունից նայենք, դա նորմալ բան է, հա, դա աննորմալ չի։ Աննորմալը երբ որ կենթանի օրգանիզմ չի մահանում, հա, դա նորմալ է։ Դրա համար մենք պետք է խոսենք ինչն է նորմալ եւ ինչը նորմալ չի։ Իսկ ճգնաժամն էլ է նորմալ։ Այ ես դրա մասին եմ ուզում խոսել։ Հիմա մի հատ ռադիկալ բան եմ ասում, հա, որ ոչ միտեղ հաստատ չի խոսվել դրա մասին։ Ասես հեղափոխական բան եմ ասում։ Մենք բոլորս մտածում ենք, որ տնտեսական զարգացումն ու աճը դա նորմալ է, իսկ ճգնաժամը դա նորմալ չի, դա նորմալից դուրս բան է։ Չգիտեմ, հիաստապստեմ երևի բոլորին, լրիվ հակառակն է։ Ճգնաժամն է նորմալ, աճն է աննորմալ։ Բարև ձեզ, մենք սկսում ենք Capital Plus-ի 4-րդ թողարկումը եւ այսօր խոսելու ենք հետեւյալ թեմայի մասին. չբացահայտված Ադամ Սմիթ, աշխատանքի բաժանման կոնցեպտը եւ տնտեսական զարգացումը։ Արկած չբացահայտված Ադամ Սմիթ, այսինքն խոսելու ենք Ադամ Սմիթի մասին, որի մասին բոլորը չեն խոսում։ Շատերը չգիտեն, շատերը անգամ չգիտեն, իսկ ով էլ գիտի այդ թեման ինչ որ պատճառներով շրջանցում։ Լավ, ինչով է պայմանավորված այսօր Ադամ Սմիթի ընտրությունը, թեմայի ընտրությունը, մանավանդ որ մենք առաջի թողարկման ժամանակ արդեն խոսել ենք, բայց կարծես չենք սպառել թեման։ Իհարկե չենք սպառել, այո, մենք շեշտել ենք, որ դեռ շարունակելու ենք, որովհետև մենք ընդհանրապես ակնարկներ արեցինք որոշ, եւ հիմա արդեն կարելի է շարունակել եւ տեսնել թե ինչ կա բացահայտելու Ադամ Սմիթի մեջ, հա։ Նախ ասեմ, որ այսօրվա թե Հայաստանում, թե աշխարհում ընդհանրապես ընդունված չէ տնտեսության մասին խոսելիս օգտագործել աշխատանքի բաժանման համակարգ եւ տեխնոլոգիական շղթաներ, հա, կոնցեպտները։ Դա շատ մեծ խոչընդոտ է հանդիսանում եւ խանգարում է տեսնել իրականում ինչպես են անցնում տնտեսական գործընթացները։ Վերադառնանք մեր ուրեմն նախորդ մեր հաղորդումների ժամանակ թե ինչպես են օրթոդոքսները, հա, մեյնսթրիմյան տնտեսագիտության հավակնորդները, հա, դիտարկում տնտեսությունը, հա, տնտեսական զարգացումը եւ աճը։ Կա ուրեմն թողարկումը կամ հնան, հա, դա ուրեմն կապիտալ եւ աշխատուժի համադրությունն է ինչ որ, հա։ Այս բանաձևով դա արտահայտվում է։ Ուրեմն սա ես չեմ ասում, սա ասում է օրինակ Օլիվիե Բլանշարը, կա մակրոտնտեսագիտություն գիրքը, Օլիվիե Բլանշարն հանդիսանում է ամենահայտնի այսօրվա տնտեսագետներից մեկը, մեյնսթրիմյան տնտեսագետներից։ Եթե դուք բացեք իր այդ գիրքը, ինքնից առաջի էջերում փաստում է, որ ուրեմն տնտեսական աճի ցանկացած մոդել պետք է սկսի, հա, ուրեմն այսպես կոչված արտադրական ֆունկցիայից, այս ինչ որ պատկերված է դա կոչվում արտադրական ֆունկցիա, որտեղ որ արտադրության գործոնները, այսինքն կապիտալն ու աշխատուժը, հա, ինչ որ կերպ, հա, ֆունկցիոնալ կապ կա դրանց եւ ուրեմն թողարկման միջև։ Դա ֆիքսված է, դա փաստարկված է։ Ինչ են անում, երբ զարգացնում են, հա, մոդիֆիկացնում են այս մոդելը, օրինակ ասեցինք, հա, որ օրինակ կապիտալ եւ աշխատուժ, հասկացա։ Բայց կա տարբեր կապիտալ, հա, մենք ասեցինք, հա, կա հին ինչ որ, հա, օգտագործված ուրեմն միջոցներ, իսկ կա ժամանակակից, հա, ինչ որ տեխնիկա եւ այլն։ Նույնը վերաբերում է աշխատուժի։ Կա բանվորական աշխատուժ եւ կա օրինակ, չգիտեմ, հա, IT մասնագետը ինչ որ աշխատում։ Դրանք տարբեր։ Հա, այսինքն այդ մարդկային կապիտալ կոչեցալը ինչ որ մի ձև պետքա արտացոլենք այս ֆունկցիայի մեջ։ Եվ իրանք ավելացնում են այսպիսի մի գործակից A, հա, որը կոչվում է Total Factor Productivity։ Հայերեն կլինի գործոնների ընդհանուր արտադրողականությունը։ Այսինքն այս գործոնների արտադրողականությունը։ Այսինքն դրանով, հա, իրանք ուզում են մեզ ասել, որ այո, մենք տարբերակում ենք սովորական, հա, ուրեմն կապիտալը ինչ որ ժամանակակից կապիտալից սովորական աշխատուժը ժամանակակից աշխատուժը եւ այլն։ Սա այսօր մեյնսթրիմ տնտեսագիտության մտքի գագաթն է։ Կան մոդելներ, որտեղ սա էնդոգեն ձևով է ներառված, ուրեմն բանաձևի մեջ դա Պոլ Ռոմերի ուրեմն վերջին հայտնություններից մեկն է, ինչի համար ինքը ստացավ ուրեմն Նոբելյան մրցանակ 2018 թվականին։ Հա, սա է այսօր դիսկուրսը։
ինչի մասին է խոսվում, հա, դրա մասին է խոսվում։ Տես, հա, ստեղ ոչ խոսք կա, ոչ աշխատանքի բաժանման մասին, ոչ տեխնոլոգիական շղթաների մասին, ոչ շուկայի ծավալի մասին եւ այլն եւ այլն։ Եթե մենք մտածենք այս լոգիկայի մեջ, հա, ապա դուք կարող եք հա մտաբերել ուրեմն աճի ցանկացած կոնցեպտ, հա։ Կապիտալը ավելացնում աշխատանքը, ոչ մի սահմանափակում չկա։ Մտքի ոչ մի սահմանափակում չկա, հա, ինչ ասես, հա, կարելի է իրագուց։ Էլ տեխնոլոգիաները, էլ ուրեմն մարդկային կապիտալը, էլ ինովացիաները, ամեն ինչ տեղավորվում է, հա։ Անկամ, հա, եթե վերցնենք, չգիտեմ, հավասարակշռության մոդելները իրանց, հա։ Ինչ ասում, ինչից է սկսում, հա, օրթոդոքս տնտեսագիտությունը։ Ասում է, տնտեսությունը ուղղակի տեղ չկա, ես տեղ մի տեղ, հա։ Տնտեսությունը արտադրում է n ապրանքատեսակ։ Հա, օրինակ եթե վերցնենք Լեոն Վալրասի մոդելը, հա, ամենաառաջին, հա, դեռ 19-րդ դարի, ուրեմն հավասարակշռության մոդելը փորձեց, հա, մաթեմատիկորեն, հա, ստեղծել այդ հավասարակշռությունը ցույց տալ։ Չկարողացավ ապացուցել, հա, որովհետև այդ վաղ մաթեմատիկան ինչ զարգացած չի եղել, բայց հետո արդեն 50-ականներին Դեբրեն եւ Կենեթ Էրո, երկու տնտեսագետ, ապացուցեցին հավասարակշռության ուրեմն այդ թեորեմը, հա, մաթեմատիկորեն ապացուցեն, որ կարա գոյություն ունենա հավասարակշռություն, բայց իհարկե դա արվում էր շատ կոշտ նախադրյալների միջոցով։ Այնպիսի կոշտ նախադրյալների միջոցով, որ իրականության մեջ մի քիչ դժվար է պատկերացնել դա։ Բայց թողենք դա, դրա մասին չխոսենք։ Վերցրեք այդ մոդելները, ինչա փաստում այդ մոդելը։ Ասում եմ, տնտեսությունը, հա, արտադրում է n տեսականու, հա, ոչ թե քանակի մասին չստում, տեսականու մասին, հա։ Հիմա ես հարց եմ տալիս, հա, ես նայում եմ, լսում եմ ու հարց եմ տալիս։ Ասում եմ, օրինակ, այս n-ը, որը կապ ունի տնտեսական զարգացման տեսանկյունից։ N-ը, օրինակ, դա 1 է, թե օրինակ 1000 է։ Այսինքն մի տնտեսություն արտադրում է ընդհանրապես մի տեսակի արտադրանք, օրինակ կատարը, արտադրում է նավթ, մենակ։ Եվ կա օրինակ տնտեսությունը Ճապոնիան, հա, որը արտադրում է 1000 տեսականի արտադրանք, հա, մեքենաներ, զայնագրիչներ եւ այլն եւ այլն։ Հիմա հարց եմ տալի, կապ ունի դա տնտեսական զարգացման տեսանկյունից։ Իմ կարծիքով այո, շատ շատ ուղիղ։ Այս մոդելում ոչ, հա։ Շարունակենք հարցերը, հա։ Օրինակ էլի մի հարց կար առաջնա, օրինակ ասում եք n, չէ՞, իսկ 50 տարի առաջ էր n, թե n մինուս ինչ-որ քանակ, իսկ 100 տարի հետո էլի n-ա լինելու, թե լինելու է n ինչ-որ պլյուս հա ինչ-որ քանակ, մենք ակնհայտ տեսնում ենք, չէ՞, որ օրինակ 50 տարի առաջ տեսականին այդքան չի եղել ինչքան այսօր եւ հավանաբար, հա, գնալով մենք տեսնում ենք օրանընդհատ նոր ապրանքներ եւ այլն եւ այլն, այսինքն տեսականին փոխվում է, չէ՞, ինչպես է փոխվում տեսականին։ Ոչ մի բան չկա այս մոդելում դրա մասին։ Երրորդ հարց, էլի նույն տիպի։ Օրինակ վերցնենք այսպիսի մի ապրանք, հա, ավտոմեքենա։ Հիմա ավտոմեքենան այս մոդելի մեջ դա 1 է, թե դա 1000 դետալ է, որից կառուցվում է մեքենան։ Նորից պատասխան չկա, դա կապ ունի, ինչ ապրանքի մասին է խոսքը, հա։ Խոսքը ինչ-որ հումքի մասին է, պարզունակ, թե խոսքը բարձր տեխնոլոգիական, հա, ինչ-որ այսպես բաների մասին է, հա։ Չկա։ Այսինքն ըստ այս մոդելի, ըստ այս բանաձևի, ինչքանով ես եմ հասկանում, օրինակ, քանի որ այդ օրինակները բերեցին, Քաթարը եւ Ճապոնիան դասվում են գրեթե նույն հորիզոնական։ Եթե դու վերցնես, այո, այս մոդելի, հա, իրանք ոնց են չափում։ Ու այս մոդելը հաշվի չի առնում, որ օրինակ Ճապոնիան արտադրում է ամբողջ աշխարհում վաճառվող ավտոմեքենաներ եւ վիդեոտեխնիկա, հա, կամ այլ կենցաղային տեխնիկա, համարվում է, ասենք, գիտության ամենաառաջատար բարձր տեխնոլոգիական նորարարական երկիրը, իսկ Քաթարը օրինակ արտադրում է ընդհանրապես նավթ։ Այո։ Որը ինքը չի սպառում, այլ վաճառում է ավելի հարուստ երկրներ։ Պայմանական միայն նավթ, հա, բայց հա, կարելի է տենց։ Ես այդպես ընկալեցի այս բանը։ Դուք որ նայեք, ուրեմն, մեկ շնչին հաստող հնը, Կատարը անգամ ավելի բարձր է, քան Ճապոնիան։ Այսինքն, եթե տրամաբանություն գնանք, Կատարը ավելի հարուստ երկիր է, քան Ճապոնիան։ Այո։ Ինչը մեր ուղեղներում չի տեղավորվում, ու մեր նորմալ, ասենք, մի հատ, չգիտեմ, ես ոչ տնտեսագետ լսի, մանավանդ ոչ լիբերալ, հա, օրինակ, չգիտեմ, ֆիզիկոս կամ չգիտեմ, կասես ինչ անհետեցություն եք դուք խոսում, ասենք, ինչ է Կատարն ու Ճապոնիան, հա, բայց ըստ այս մոդելի, հա, ստացվում է, որ, հա, ջան, հա, ոսում։ Սրա մասին է, հա, տնտեսագիտության մեջ եղած դիսկուրսը, հա, աճը որն է, հա, եւ բոլորը շարժվում են այս աճով։ Թե ինչ հաջողություն էին հասել երկրները, որոնք փորձել են օգտագործել այս մոդելը, մենք խոսել ենք անցած հաղորդումների ժամանակ։ Եվս մի դիտարկում անենք կապված այս մոդելի հետ։
Ելնելով այս մոդելից, հա, ինչպես կարող ենք պատկերացնել, օրթոդոքսալ տնտեսագիտությունը սահմանում է ինչ նպատակներ է հետապնդում տնտեսավարող սուբյեկտներին։ Տնտեսությունը, հա, դա ըստ օրթոդոքսների մոդելի, հա, դա բնական տնտեսություն է, որը միտված է բավարարել սպառողների պահանջարկը ավելի շատ ու շատ արտադրելով ապրանք եւ ծառայություն։ Իմ կարծիքով այս թեզիսի տակ կստորագրեին երևի բոլոր ուրեմն մարքսիստները ներառյալ ՑԿ-ԿՊՍՍ քարտուղարներ բոլորը իրար հետևից, հա, որովհետև սովետական միության տնտեսությունն է, այսինքն սոցիալիստական տնտեսությունն է նույն բանը։ Եթե դուք բացեք տնտեսագիտության ցանկացած դասագիրք, հա, մեջը առաջին էջերում, հա, գրած է։ Նպատակը ո՞րն է։ Ինչու գոյություն ունի այդ գիտությունը։ Որովհետև մի կողմից մենք ունենք անսպառ մարդկային պահանջմունքներ, մյուս կողմից մենք ունենք սահմանափակ, հա, ռեսուրսներ։ Եվ մեր խնդիրն է, հա, այդ սահմանափակ ռեսուրսներով բավարարել այդ անսպառ պահանջները։ Որովհետև եթե ռեսուրսները լինեին անսպառ, հա, պահանջները անսպառ, ապա ոչ մի գիտություն, հա, ոչ մի գիտության կարիք չէ լինի։ Կարիք է առաջանում, որովհետև կա այդ խնդիրը։ Եվ եթե մենք համարում ենք, որ տնտեսության նպատակն է դա ապահովել մարդկանց ապրանքներ ծառայություններով, հա, ապա այդտեղ այս իմաստով կապիտալիստական ու սոցիալիստական տնտեսություն չեն տարբերվում։ Այստեղ երևի թե օրթոդոքսները մնացել են երևի ֆեոդալական առնվազն, հա, ֆեոդալական ուրեմն տնտեսության դրամաբանության մեջ։ Եթե մենք պատկերացնենք օրինակ ֆեոդալական տնտեսություն, իսկ ավելի լավ է պատկերացում կազմելու համար կարելի է երևի պատկերացնել Ռոբինզոն Կրուզոյի, հա, բոլորին ծանոթ հա կերպարը։ Ինչ է իրանց ներկայացնում Ռոբինզոն Կրուզոը։ Ինքը առանձին տնտեսություն է, հա, եթե մենք տնտեսագետի աչքերով կարդանք այդ գիրքը, հա, ես կարող եմ հետագայում շատ ակնարկներ անեմ Ռոբինզոն Կրուզոյին, որտեղ ինքը շատ լավ է։ Այդ գրքի մեջ ավելի շատ տնտեսագիտություն կա, Վլադ ջան։ Եթե մի քիչ բան նայես, համապատասխան շատ հետաքրքիր կլինի ու հեշտ ընկալելի։ Հա, այդտեղ ավելի շատ տնտեսագիտություն կա, քան ժամանակակից տնտեսագիտության նվազան դասագրքերում, հա, այնտեղ ավելի պատկեր է, օրինակ ինչ է դա, էլի, ինչ է նշան։ Այո, եթե մենք վերցնում ենք Ռոբինզոնին, եթե մենք դա ենք դիտարկում տնտեսություն, ապա այո, Ռոբինզոնի ուրեմն նպատակը ո՞րն է։ Ինչքան հնարավոր է շատ, հա, ստեղծել ապրանքներ եւ ծառայություն, որպեսզի բավարարի իր անսահմանափակ պահանջները։ Բայց ժամանակակից տնտեսագիտությունը մի քիչ, ոչ թե մի քիչ, ես կասեի ռադիկալ տարբերվում է այդ տնտեսությունից։ Ժամանակակից տնտեսությունը ինքը փողային տնտեսություն է։ Դրա համար ես կապիտալիզմ տերմինը, որ օգտագործում եմ, որ ասում եմ կապիտալիստական, հա, տնտեսություն։ Այսօր դա էլ այդ տերմինը չի օգտագործվում, հա, օգտագործվում է ավելի նեյտրալ, հա, շուկայական տնտեսություն, որովհետև երկու համաշխարհային պատերազմից հետո այդ տերմինը մի քիչ նեգատիվ, հա, բան ունի, ատյանք ունի, հա։ Բայց կապիտալիզմն էլ ինքը այդ տերմինը չի արտացոլում, հա, այն իմաստը, որը պետք է դրվի, հա, որպեսզի հասկանանք ինչի մասին է։ Եթե ինձանով լիներ, ես այդ տերմինը կփոխեի, հա, կասեի փողային տնտեսություն։ Ինքը ավելի ճիշտ է ցույց տալիս, ինչն է ընկած հիմքում, հա, այդ ամեն ինչի մեջ։ Ամեն ինչի մեջ ընկած է փողը։ Օրթոդոքսների մոտ, հա, փողը կա իհարկե, բայց փողը երկրորդական է։ Առաջնայինը դա ապրանքներ, ծառայություններ։ Ինչ են իրանք ասում։ Ասում են իրականում, հա, ապրանքներ ու ծառայությունները փոխանակվում են ապրանքներ ծառայություններով։ Այսպես կոչված բարտերային փոխանակում է տեղի ունենում։ Բայց քանի որ դա հարմար չի, դա մենք երևի երբ որ փողի թեմայով մենք երևի առանձին ոդկաստ կանենք, որտեղ շատ բան կա ընդ ասելու, շատ սխալ կարծիքներ կա, հա, սխալ պատկերացումներ կա, ասոցիացիաներ կա, թե ինչա փողը։ Հա, տեղից գնում են այդ բոլոր ֆանտազիաները կրիպտոների եւ այլն մասին, որ սա դոլարը, չգիտեմ, չի բավարարում, ինքը իր ֆունկցիան չի կատարում, եկեք փոխենք, հրաժարվենք դոլարից, հա, այդ էլի այդ լիքը, հա, ասենց մի երևի չամադան խելացի միտք է այդ իմաստով, հա, որովհետեւ որտեղից այդ ամեն ինչը գալի սխալ ըմբռնումից, թե ինչա փող։ Հիմա ես չխոսամ դրանից, պարզապես շատ կարճ, հա։ Ուրեմն մենք հայտարարեցինք, որ արդեն կունենանք առանձին թողարկում, կարծում եմ դիտողներն էլ հետաքրքրություն կսպասեն։ Որովհետև շատ դա շատ հետաքրքիր եւ կարեւոր է։ Ուղղակի ասեմ, որ հա, ուրեմն իրանց մոդելներում փող չկա, հա, այս բոլոր մոդելները իրանք ապրանքային են, հա, բնական են։ Փողը կատարում է ավտոյի յուղի դերը, հա, մոտորի յուղը, որն է, հա, ինքը սմասկա է, հա, որպեսզի աշխատի այդ ամեն ինչը, հա, ինքը իրան ոչինչ է։ Այսինքն ինչ-որ օգնող, այո, հա, լրացուցիչ, հա, լրացուցիչ բան, ինչ-որ, այո, в принципе, առանց փողել կարելի, բայց դա փողը դա բարտերը, քանի որ ինքը ունի խնդիր, հա, դու պետք է գտնես մի մարդ, ով պատրաստ է վերցնել քո ապրանք ծառայությունը, բայց ինքը նույն ժամանակ ունի այն ինչ որ դու ես ուզում, հա, այդ խնդիրը, հա, ցելու համար իբր, հա, որոշեցին կա փող եւ այլն, հա։ Եթե մենք վերցնենք ժամանակակից տնտեսություն,
ապա փողը շատ մեծ դեր է խաղում։ Եթե ուզենանք ձևակերպել ժամանակակից, այսինքն փողային տնտեսության նպատակը, ապա մի քիչ դժվար կլինի, բայց ես կձևակերպեմ շատ կարճ սենց։ Ուրեմն ժամանակակից փողային տնտեսության հիմնական նպատակն է վաճառել ավելի շատ, միևնույն ժամանակ կրճատելով վաճառքի հետ կապված ծախսերը։ Սկզբունքային տարբերությունը ոչ թե արտադրել ավելի շատ, մոդուլ մտածում, արտադրենք, վաճառել ավելի շատ, հա, բայց միևնույն ժամանակ, հա, ոչ թե ուղղակի վաճառենք, հա, այլ վաճառենք, բայց վաճառքի ինքնարժեքը, հա, այսինքն կատարված ծախսերը, հա, վաճառքի հետ կապված, հա, հումքը, աշխատավարձը եւ այլն, դա նվազեցնել ինչքան հնարավոր է շուտ, որովհետեւ հենց այդ տարբերությունն է քո շահույթը, հա, կապիտալիստի շահույթը, հա, ձեռնարկատիրոջը։ Նորից, հա, ես մեկ կօգտագործեմ կապիտալիստ բառը։ Այսօր չեն օգտագործում այդ բառը, օգտագործում ձեռնարկատեր բառը, բայց դա նույնն է։ Իմացեք դա հոմանիշներ են։ Ձեռնարկատիրոջ նպատակն է, հա, այդ դելտան է վաճառքի եւ ծախսերի միջեւ։ Այսինքն դա ժամանակակից տնտեսության, այսինքն վաճառել հնարավորինս ավելի շատ միևնույն ժամանակ կրճատելով վաճառքի հետ կապված ծախսերը ժամանակակից տնտեսության գլխավոր նպատակ։ Այո։ Ժամանակից տնտեսվարողն է, այսինքն եթե մարդ այսօր ուզում է մտնի շուկա, հա, եւ հաջողության հասնի, ինքը պետք է տրամաբանության մեջ մտածի։ Ոչ թե մտածի ես արտադրեմ։ Արտադրելը մի բան է, հա, ես չեմ ասում չպետք է արտադրել, բայց դա չի հիմնական խնդիրը։ Հիմնական խնդիրը վաճառել։ Եվ ստեղ հայտնվում է հիմնական հակասությունը, հա, փողային տնտեսության։ Տես, մենք ասում ենք, մենք ուզում ենք շատ վաճառել։ Բայց մենք կարող ենք վաճառել մենակ նրանց, ով մասնակցում է process-ի մեջ, ով համակարգում է։ Բայց միևնույն ժամանակ, այսինքն մարդիկ որ աշխատում են մեր մոտ, մյուս ձեռնարկատիրոջ մոտ եւ այլն։ Այսինքն իրանք դի փող ունենան որ արվեն, չէ՞։ Բայց միևնույն ժամանակ մենք ուզում ենք որ իրանց եկամուտները լինեն նվազագույն։ Մի կողմից մենք ուզում ենք իրանք առնեն, հա, մյուս կողմից մենք ուզում ենք նվազեցնենք, հա, այսինքն սահմանափակենք, հա, նվազեցնենք իրանց գնողունակությունը։ Ստեղ առաջանում է եւ գոյություն ունի հիմնական, հա, փողային տնտեսության հիմնական հակասությունը, որը ոչ մի Նոբելյան մրցանակակիր, ոչ մի դասական, ոչ մեկ չի կարող լուծել, հա։ Բայց բարձրաձայնում են օրինակ ոչ, ես նոր օրինակը բերեցի, հա, ժամանակակից բոլոր ամբողջ դիսկուրսը, հա, այս մոդելի մեջ ինքը ասում է տնտեսությունը ինքը նրա համար է, որպեսզի Վլադը ունենա ավելի շատ ծառայություններ, ավելի շատ արտադրանք կարողանա սպառել։ Էդ է։ Ցանկացած բիզնեսմենին հարցնենք, հա, գնացեք մարդուն, պարտադիր չի ինքը կարդացած լինի, որ մարդը որ աշխատել է իրականության հետ, որ աշխատում է, հա, իրական տնտեսությունում, ինքը ձեզ կասի, որն է իր հիմնական նպատակը։ Ну, եթե ինքը մի քիչ հաջողակ է, հա, եթե հաջողակ բիզնեսմենին հարցնենք, հա, ինքը ձեզ կասի, որ արտադրելու այդ խնդիր չկա, հա, ես ունեմ խնդիր վաճառելու, հա, եւ միևնույն ժամանակ, հա, որպեսզի վաճառքը, որ գործունեությունը ունենա իմաստ, ես պետք է աշխատեմ կրճատել իմ ծախսը։ Իսկ ծախսային մասը դա հիմնականում աշխատավարձի հետ կապված, հա, ծախսերն են։ Հիմա կբերեն օրինակներ, բա դու գիտես Ford-ը եւ այլն, որոնք բաց կամ չգիտեն, որ դե գիտես ինչ բարձր աշխատավարձ են տալի։ Այո, բարձր աշխատավարձները տալիս են, դա կա։ Մենք ճանաչում ենք մարդկանց, որոնք ստանում են բարձր աշխատավարձ։ Բայց այդ բարձր աշխատավարձը տրվում է միայն այն նպատակով, հա, որպեսզի այդ մարդը կարողանա այլ ավելի շատ վաճառել։ Եթե ինքը չի վաճառելու ավելի շատ, ուրեմն այդ մարդիկ վաղը, չէ, մյուս օրը, չգիտեմ ինչ, կսկսի կրճատվել իրանց եկամուտները կամ չգիտեմ, իրանց գործից կանեն ասել։ Այո, օրինակ Ford-ի գործանի բոլոր աշխատողները Ford էին քշում։ Հա, նպատակը դա է, բայց տեսեք, մենք գիտենք Ford-ը ինչ է անում։ Ford-ի գնորդներն են։ Որպեսզի ես չգնամ, հա, մենեջմենթի մեջ, որտեղ ստե պետք է խոսանք արդեն կառավարչական տեխնոլոգիաների մասին։ Իհարկե, տնտեսագիտություն էլ կա, բայց դա մի քիչ առանձին թեմա է։ Մի հատ էլ անոնց անենք երևի ոդկասթի, հա մենք կունենանք ժամանակակից բիզնես կրթության մասին, որտեղ որ կշոշափենք այդ թեման, որտեղ Ford-ի кейսը դա հետաքրքիր кейս է։ Իր այդ գաղափարը, որ ես պետք է շատ բարձր վարձատրեմ իմ աշխատակիցներին, որպեսզի իրանք դառնան, հա, իմ ուրեմն արտադրանքի սպառողը։ Բայց տես ինքը դա ասում է։ Ինքը ասում է, ես դա անում եմ, որպեսզի իմ վաճառքները ավելանան։ Ոչ թե ես բարեգործություններ եմ անում, եկեք բոլորդ վայելեք մեքենան։
Իմաստը միայն դա է, որպեսզի ինքը վաճառի իր ապրանքը, հա, որպեսզի դուք շպրտի, հա, մնացած իրեն մրցակիցներին։ Ֆորդը այն մտածողներից է, արդար ասում էր ամեն ինչը։ Չէ, ընկնում է, ասած բաների հետևից, հա, շուտ հագցնեմ, վայ, ցած չասեմ, վայ, եկեք եւ այլն եւ այլն։ Ինքը պարզ ասում էր, մենք ով ենք, մենք ինչ ենք, ինչ միսիա ենք իրականացնում։ Հասկանալ, որ գոյություն ունի այդ հակասությունը, հա, այսինքն այդ հակասությունը մեկ-մեկ մեղմվում է ինչ-որ գործոններով, բայց մեկ-մեկ դուրս է գալիս, ուրեմն չափերից, հա, նորմաներից, եւ մենք ունենում ենք խնդիրներ տնտեսությունը նկատում, հա։ Դա մենք մտքի մեջ կպահենք, հա, այդ որ այդ հակասությունը կա, որովհետեւ ես անդրադառնալ եմ, էլի դրան։ Մի հարց առաջացավ իմ մոտ։ Սոցիալիստական տնտեսությունները, նո, ասենք սովետական, էլի, սովետ միության տնտեսությունը կամ բոլոր այն երկրները, ովքեր հետևում էին այդ մոդելին։ Որ մոդելին։ Սոցիալիստական տնտեսության։ Այնտեղ նույնպես գլխավոր խնդիրը հնան բարձրացնելն էր, այսինքն այդ առումով իրանք տարբերվում էին, օրինակ այդ կապիտալիստական երկրների տնտեսությունից։ Էլի այսինքն շեշտադրումը գնում էր հնա, մարդ, հնա բնակի, քաղաքացի փող հարաբերության, հարաբերակցության վրա, թե ինչ-որ այլ։ Չէ, սովետական միությունը ինքը ինքը իսկականից ինքը բնական տնտեսություն էր։ Ոնց որ նկարագրվում է այս մոդելում։ Ինքը ֆեոդալական տնտեսություն էր, պայմանական, ինքը Ռոբինզոն Կրուզո էր, հա։ Այդտեղ չկար փող, այսինքն փող այն իմաստով, որ կա կապիտալիստական տնտեսություն։ Փողը կար, ռուբլին, մենք բոլորը, բայց ինքը կատարում էր հենց այդ սմասկայի դերը, որի մասին որ մենք խոսում ենք։ Այ այդտեղ տենց էր։ Սոցիալիզմը տենց էր, սոցիալիզմում, ուրեմն տնտեսությունը, հա, իր հիմնական նպատակը, հա, բավարարել մարդկանց կարիքները։ Ստացվում էր թե չէ ստացվում ու ոնց էր ստացվում։ Դա այլ հարց է, հա։ Շատերը խոսում են, ասում են, դե շուկայական տնտեսությունը ինքը ավելի արդյունավետ է, որովհետև հա, այնտեղ պլանային է եւ այլն եւ այլն։ Ընդհանրապես կապ չունի, հա, պլանային է թե շուկայական։ Դա չէր խնդիր։ Դա չէր տալիս տարբերություն։ Հա, դրանով բացատրում են օրինակ սովետական միության հետընթացը, հա, օրինակ համեմատած արևմտյան ու իմիջիալոց ոչ բոլոր երկրների հետ, շատ երկրներից ինքը առաջ էր կապիտալիստական, հա, սովետական միությունը։ Միշտ ինչ որ չգիտեմ, ինչի համեմատում են Միացյալ Նահանգների հետ։ Չէ, Միացյալ Նահանգները, վերցեք դա ուրիշ կապիտալիստական տնտեսություն, ինքը սովետը բոլորից հետ էր, ոչ, բայց ասել, որ պլանն էր մեղավոր, այն որ պլանային տնտեսությունը, հա, դա ճիշտ չի, որովհետև տես երկու տնտեսության մեջ էլ օգտագործվում է նույն մոդելը, աշխատանքի բաժանման, խորացման մոդելը, որի մասին մենք նոր պետք է խոսենք, այսինքն խոսացել ենք, բայց մեխանիզմը պետք է բացահայտենք։ Սովետական միության մեջ էլ, տնտեսության մեջ էլ աշխատանքի բաժանման, խորացում, հա, գյուղացուն վերցնում էին, բերում էին քաղաք, հա, գործարանում աշխատելու։ Չէ, այդ չէր կատարվում 30-ական, 40-ական, թե մասսայական ինչ-որ զանգվածային պապերը կարող են մեզ դրա մասին պատմել։ Դա ինչ է, դա աշխատանքի բաժանման խորացումն էր։ Հայտնվում են նոր մասնագիտություններ, ինժեներներ, բան, այսինքն մարդիկ, որոնք սաղ կյանքները իրենց պատմության մեջ զբաղվում են գյուղատնտեսությամբ, մի սերունդի կամ երկու սերունդի ընթացքում դարձան ինժեներ, բժիշկներ, չգիտեմ, ատոմային ուրեմն ռեակտոր տեսան, հա, այսինքն գիտության վերջին ճիշտ չէ ժամանակվա եւ այլն եւ այլն։ Սա նույն մոդելն է, ինչ որ կապիտալիստական տնտեսությունն է։ Պարզապես մասշտաբը այլ էր, հա։ Հիշում ենք Ադամ Սմիթի 3-րդ գլուխը։ Աշխատանքի բաժանման խորացման մակարդակը սահմանափակվում է շուկայի ծավալով։ Ամեն ինչ ի սկզբանե կանխորոշված էր, հա։ Կոպիտ ասած սովետական միության ապագան, հա, ինքը կանխորոշված էր նախորդ, որովհետև սահմանափակ էր իր համակարգը, հա, շուկան սահմանափակ էր։ Արևմտյան համակարգը շատ ավելի մեծ էր, ինքը շատ ավելի մեծ հնարավորություն ուներ լայնանալու, խորացնելու եւ այդպիսով ավելի որակյալ ապրանքեր տալի, լայն տեսականներ տալիս եւ այլն։ Ոչ թե էլի եմ ասում, ոչ թե որտեղ սովետական միության ինժեները ավելի անգրագետ էր կան ամերիկան, տենց բան չկա, ոնց որ մենք խոսում ենք անցած հաղորդման ժամանակ։ Ուղղակի կան օբյեկտիվ սահմանափակումներ, որոնք բնորոշում են, ի սկզբանե կանխորոշում են քո ապագան։ Հարց ունեմ, իմ մոտ հարց առաջացավ, կապված այս Ռոբինզոն Կրուզոյի օրինակի հետ, Ռոբինզոն Կրուզոյի քեյսի հետ, հա, ժամանակակից լեզվով ասած, ինձ թվում է Ռոբինզոն Կրուզոյի այդ օրինակը, որ դու ասում ես, ինքը հենց իդեալական տնտեսության մասին է, ես գոնե այդպես եմ ընկալում, ինչ առումով, որ Ռոբինզոն Կրուզոն հստակ կարողանում էր պլանավորել, ծրագրեր իր պահանջարկը եւ իր առաջարկը։ Այսինքն, եթե գիտեր, որ իրան օրական 2 լիտր կաթ է պետք, ինքը ընդհանրապես այդ այծերին կթելու էր 2 լիտր կաթի չափով, որովհետև իմաստ չուներ 10 լիտր կաթ ստանալ, որովհետև 8 լիտրը ոչ կարող էր վաճառել, ոչ է կարող էր պահել հետոյի համար, ոչ սառնարան կար եւ այլն։ Գիտեր, որ իրան պետք է 2 լիտր կաթ, արտադրում էր 2 լիտր կաթ։ Գիտեր, որ իրան պետք է այսքան միս, ուրեմն, չգիտեմ, կստեղծեր այդքան միս այս ժամանակաշրջանի համար։ Արդյոք դա այդպես է, որ պահանջարկի եւ արտադրության, հա, եթե
տնտեսական տերմիններով ասենք, իդեալական համադրություն կար կոնկրետ Ռոբինզոն Կրուզոյի кейսում։ Լավ, եթե դու տենց մոտեցար այդ հարցին, ես պատասխանեմ, հետո մի փոքր այլ կողմից, հա, մոտենանք։ Եթե տենց ներկայացնենք, այո, բայց արի համաձայնվենք, որ մենք այստեղ խոսում ենք շատ ցածր սպառման մակարդակի մասին։ Այսինքն մեր Ռոբինզոն Կրուզոը ապրում է շատ աղքատ։ Հիմա արի հարցը դնենք սենց, իսկ ինչպես ինքը կարա բարձրացնի իր արտադրողականությունը այդպիսով կենսամակարդակը։ Բայց ուներ դրա կարիքը արդյոք ինքը բարձրացնել։ Ինչի՞ չուներ։ Օրինակ, հա, օրինակ, ինչպես կարելի է ձուկ որսալ։ Կարելի է ձեռքերով որսալ, հա, կարելի է որոշ ժամանակ ծախսել, հա, պատրաստել կարդ, հա, կամ կարելի է օրինակ ցանց սարքել։ Իսկ օրինակ եթե ողջունեմ հիմա բոլոր երկրում նաև շատ տեղ զբաղեցրած նորարարությունների եւ այլն ջատագովներին, հա, իրանք էլ կասեին դե կարա օրինակ մի հատ կրեյսեր սարքի, հա, որը օրինակ սպուտնիկով ղեկավարվի եւ ցույց տա իրան միանգամից որտեղ կա ամենաշատ ձկները հավաքված, որ միանգամից ինքը վել չչարչարվի, հա, այսինքն հա, արի այդ 4 տարբերակ կնենք։ Հիմա ըստ օրթոդոքսալ, հա, ուրեմն մոդելների, հա, ուրեմն в принципе 4-ն էլ հավանական է, հա, ցանկալի է 4-ը, հա։ Ինչու ոչ, հա, օրինակ Հայաստանում այսօր հարց կա, չէ՞, օրինակ ինչու Հայաստանը ռազմաարդյունաբերություն չունի, հա։ Ես նույն հարցը կարամ վերաձևակերպեմ այդ Ռոբինզոն Կրուզոյի օրինակի վրա, ուղղակի դա բացահայտվում է այդ հարցի ամբողջ անիմաստությունը, հա։ Օրինակ ինչու Ռոբինզոն Կրուզոն չի պատրաստում, հա, այդպիսի կրեյսեր, հա, որը նոր ես նկարագրեցի։ Հարցը ինչի որ ինքը չունի իդեա դա, մենք մտածում ենք գաղափարները։ Հարցը գաղափարը չէ։ Հարցը դա իրագործելի է։ Այն ռեսուրսով, որը ուրեմն ձեռքի տակ կոպիտացած կա Ռոբինզոն Կրուզոյի գիտեր կրայսերի մասին, իհարկե որ դա իրան պետք է, պայմանական գիտեր։ Լավ, ուրիշ բան ասեմ, հիմա որ չի կոմենտների տակ էս գրում Ռոբինզոն Կրուզոյի ինչ կրեյսեր, ինքը որտեղ էս գիտեր։ Լավ, արդյոք հրացանի մասին հո գիտեր։ Կարող էր պատրաստել հրացան։ Ոչ, չէր կարող։ Ինչու՞, որովհետև անմարդաբնակ կղզում այդ ռեսուրսներն ու հնարավորությունները չկա հրացան արտադրել։ Ու խոսքը ոչ միայն հումքի եւ բանի մասին է, անգամ ինչ-որ պրովոդեր պետք դրա համար չկա, հա, ինքը ինչ աներ։ Մի հատ պողպատի ինդուստրիա պետք է, հա, հիմներ, որպեսզի ունենար մի հատ պրովոդ, որպեսզի դա անիմաստ է։ Եթե անգամ ինքը այդ ամեն ինչը կարանար աներ, դա կտևեր այդքան, ինքը, չգիտեմ, այդ ընթացքում երևի սոված կմահանար։ Դրա համար ինքը ընտրում է իրեն հասանելի հնարավորությունը, հա։ Բռնում է սկզբից ձեռքով, հա, առավել ինչ որ ինքը կարում անի, իր միջոցները, հա, դա պատրաստել պետք է։ Հա, Ռոբինզոն Կրուզոյի օրինակը ինձ իսկապես բավական է։ Իմիջայլոց, հա, մոդելների հետ կապված, հա, տնտեսական աճի օրթոդոքսալ կարող է հարց լինի, բայց դուք չեք դիտարկել որպես գործոն ինովացիաները։ Մարդկային կապիտալն ու ինովացիան ինքը համարյա թե նույն ուղու մեջ է, ու նույն մտքի մեջ է։ Դրա մասին առանձին կխոսենք, որովհետև դա ինովացիայի մի սիրած թեման է, հա։ Թե ինչու Հայաստանը չի դառնում ինովացիոն, չգիտեմ, հաբ, կենտրոն եւ այլն, հա։ Ինչ որ չափի մենք նոր բացատրեցինք դա, դա Ռոբինզոն Կրուզոյի кейսն է։ Ոչ ամեն ինչ որ մենք ուզում ենք, մենք կարող ենք ստեղծել, հա։ Եվ դրա համար կան պատճառներ։ Պատճառները հենց մեր այսօրվա զրուցելու թեման է։ Շատ լավ։ Աշխատանքի բաժանման գործընթաց։ Սկսեմ մի օրինակից, հա, որպեսզի մենք հասկանանք ինչպես է տեղի ունենում սկզբից։ Նկարագրենք այդ գործընթացը, հետո տեսնենք ինչ հետևություն մենք կարող ենք անել։ Երբ որ մենք ասում ենք աշխատանքի բաժանում, հա, աշխատանքի բաժանման արդյունքում խորացման, հա, ստեղծվեց, հա, ուրեմն ժամանակակից տնտեսությունը։ Լավ, բա չժամանակակից տնտեսությունը դա ի՞նչ տնտեսություն է, հա, այսինքն աշխատանքի բաժանման խորացման գործընթացից առաջ մենք ինչ ունենք։ Մենք ունենք ֆեոդալ, հա, ուրեմն տնտեսություններ, որտեղ որ օրինակ, չգիտեմ, մի հատ ֆեոդալ, հա, իր տակ գտնվում է, չգիտեմ, պայմանական եկեք վերցնենք, հա, վլաջում։ Ուրեմն ունենք ֆեոդալ, հա, ֆեոդ ինչ-որ, որի ենթակայության տակ 3 հատ գյուղ է։ Արի վերցնենք մի հատ այսպիսի մասնագիտություն, հա, սայլակի վարպետ։ Գյուղատնտեսությունում օգտագործվող, հա, սայլակը, հա, ամեն գյուղ ունի մի հատ սայլակի վարպետ։ Ենթադրենք, հա, մեր մոտ մոդելային օրինակը, հա, թվերը ես վերցնում եմ պայմանական։ Օրինաչափությունների մասին արդեն կխոսենք, քանի որ իրանք ապրում են նույն տեղը, հա, արտադրողականությամբ, այսինքն ըստ իրենց ուդակություններով գրեթե նույնն են, հա, իրանց արտադրողականությունը նույնն է, թող ամեն մեկը մի սայլակը պատրաստի 3 ամսում, հա, այսինքն տարեկան ամեն մեկը պատրաստում է 4 սայլակ։ Այսինքն գյուղը, հա, 3 հատ գյուղը, հա, սպառում են տարեկան 12 սայլակ։
Տենց դարերով այդ մարդիկ ապրում են, հա, հորից փոխանցվում է, տղուն, եւ այլն։ Արտադրողականությունը առանձնապես չի փոխվում, հա, որովհետեւ առանձնապես տեղ չկա փոխվելու։ Տղան անում է այնպես ինչպես իրան սովորեցրել հայրը, գիտելիքը փոխանցվում է։ Իհարկե, ինչ որ հմտությունների զարգացում տեղի է ունենում, ինչը տալիս է արտադրողականության աճ, բայց ինքը այդքան աննշան է, սերունդից սերունդ, հա։ Եթե մենք վերցնենք մի մեծ ժամանակաշրջան, օրինակ 1000 տարի, կարող է մենք իհարկե եղել են փոփոխություն, հա։ 16-րդ դարում նույն ձև չէին անում, ոնց որ անում են 6-րդ դարում։ Բայց այդ տարբերությունը, հա, ինքը այդքան աննշան է, եթե մենք տարիների բաժանենք, մենք կտեսնենք, որ գրեթե արտադրողականությունը չի փոխվում։ Մի անգամ ենթադրենք, հա, իրանք հանդիպեցին, հա, Սայլակի վարպետները եւ որոշեցին հետեւել, բաժանել իրանց աշխատանքը։ Ենթադրենք 3 հոգով են, հա, բաժանում են 3 մասի, հա, այսինքն մենք ստանում ենք այս գործընթացը, հա, ինքը ունենում է 3 օղ պայմանավորում են։ Առաջին ասում է, ես պատրաստում եմ մենակ ակերը, երկրորդը ասում է, ես պատրաստում եմ մենակ կուզովը, հա, թափք, հա, թափք, դու հայերեն։ Եվ երրորդն էլ ասում է, ես մենակ դեմի առաջահարչևի մասն եմ պատրաստում։ Պայմանավորվեցին։ Ինչ տեղի կունենա, օրինակ 1 տարի հետո։ Ինչ ասում Ադամ Սմիթը, հա, ազգերի հարստություն, երկրորդ գլուխ։ Աշխատանքի բաժանման խորացման դեպքում մենք ունենալու ենք արտադրողականության աճ։ Ինչու՞։ Հա, երկրորդ գլխում ինքը բացատրում է ինչու։ Որովհետև եթե դու անում ես գործընթացի ինչ-որ մի մասը, դու մասնագիտանում ես մենակ, հա, այսինքն անում ես անընդհատ այդ նույն գործը այդքան ես անում, ավելի ես հմտանում, կամ եթե դու անում ես դա ինչ-որ մնացած, հա, ամեն ինչի հետ։ Դրանով դու ավելի արտադրողական ես դառնում։ Արի ենթադրենք, որ մի տարի հետո իրանք աշխատեցին եւ իրար հետ պատրաստեցին արդեն ոչ թե 12 սայլակ, այլ օրինակ 13, հա, արտադրողականությունը աճել է, հա, եւ մենք ունենք արդեն 13 նախկինում 12, հա, հիմա 13, արտադրողականության աճի պատճառով։ Որոշ նախնական եզրակացություններ անենք, հա, այս օրինակից։ Ну, առաջինը մենք արդեն ֆիքսեցինք, արի ես գրեմ, հա, որպեսզի մտքի հետևից մարդիկ հետևեն, էլի։ Ունենք արտադրողականության աճ, դա երևում է, հա, դրական կողմն է գործընթացի։ Իսկ ըստ քեզ կա բացասական կողմեր։ Երևի սպառում է, հա, այսինքն ով պետք է այդ ավել մի սայլը տարեկան գնի։ Ճիշտ է։ Երկրորդը ես կբաժանեմ 2 մասի։ Ավելանում է խնդիր, որ արդեն ստեղծված համակարգում, հա, մենք չենք կարող լրացուցիչ, հա, սայլակը վաճառել։ Ում սպառենք։ Այսինքն առաջանում է սպառման խնդիր, հա, սպառման խնդիր։ Իսկ երկրորդը այս մեր նոր համակարգում առաջանում են նոր ռիսկեր, որոնք նախկինում չեն եղել։ Ես դա գրանցեմ ռիսկեր։ Ես հիմա մենք խոսենք ինչի մասին է խոսքը։ Տես, եթե ես մենակ պատրաստում եմ սայլակը, այսինքն գործընթաց անում եմ 0-ից մինչև վերջ մենակ։ Ես չունեմ այսպես կոչված արտադրական ռիսկեր։ Ինչ արտադրական ռիսկ կա ստեղ։ Ես օրինակ առաջինը, հա, պատրաստեց ակեր։ Իսկ երկրորդը զբաղվում էր հարբեցողությամբ, հա, եւ ոչ մի բան չի արել։ Հա։ Չի պատրաստել ինքը թափքը։ Հիմա որ դու շատ լավ ես աշխատել, հա, շատ արտադրողական ես եղել, պատրաստել ես ակերը, մարդը թափքը չի պատրաստել։ Այսինքն դու սայլակ չես ստանում։ Տես, նախկինում էլ կային ռիսկեր, օրինակ չեմ, կարող պաժար լիներ, ջրեղեղ լիներ եւ այլն, բայց դա դրանք, հա, ոնց որ ֆորս մաժորային ռիսկեր են, դրանք բոլորի համար են, հա, միշտ գոյություն են եւ այլն, դրանից չես կարող ոչ մի բան դրա հետ անես։ Սրանք նոր տիպի ռիսկեր են, այսինքն սրանք այն ռիսկեր են, որոնք նախկինում չեն եղել։ Սրանք հայտնվում են, երբ որ ձեր մոտ սկսվում է աշխատանքի բաժանման խորացման գործընթացը։ Այսինքն ես արդեն իմ արդյունավետությունը, հա, կախված է ոչ միայն ինձնից, նախկինում տենց է, չէ, ինձնից էր ամենը։ Լավ աշխատեցիր, լավ է։ Չաշխատեցիր, հա, դու ես մեղավոր։ Հիմա ես կարող եմ փայլուն անեմ իմ գործը, բայց ումա պետք իմ ակը, հա, կամ թափքը, եթե մնացած մասերը չկա։ Այսինքն առաջանում է աշխատանքը կոորդինացնելու հարց, չէ՞։ Եվ տես, մենեջմենթը որպես արևտրային կազմակերպության կառավարման մասին ինտելեկտուալ գործունեություն, հա, գիտություն, պրակտիկ գործունեություն, ինքը առաջանում է, հա, երբ որ ձեր մոտ սկսում է աշխատանքի բաժանման խորացման գործընթացը։
Տես, նախկինում, հա, եթե ես սայլակի վարպետ եմ, ամեն ինչ անում եմ մենակ, ոչ մի մենեջմենտի, ոչ մի կառավարման խնդիր չկա։ Ես ամեն ինչ անում եմ ինքս։ Ну, եթե մենք չդիտարկենք ինքնամենեջմենտի հարցը, որ ես ինձ կառավարեմ, ստիպեմ եւ այլն, դե լավ, արի տենց էկզոտիկ դեպքեր չդիտարկենք, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք մենեջմենտի մասին, մենք ուրիշ բան նկատի ունենք, հա։ Մենք նկատի ունենք այսպիսի process-ների կառավարում։ Իմիջիալոց լավ անեկդոտ կա սա հետ կապված, ես դա լսել եմ ոչ տնտեսագետից եւ ոչ կառավարում մասնագետից, բայց ինքը շատ լավ է նկարագրում հա մենեջմենտի էությունը։ Ես միշտ իմ ուսանողներին դա օրինակ եմ բերում, էլի, որ շատ լավ է պատկերում խնդիրը։ Ասում է, ուրեմն մեկը հելնում է փողոցով քայլում է, մեկ էլ տենում է մի խումբ մարդ փոս են փորում։ Քայլում են կոմ, նայում է մի խումբ այլ մարդ այդ փոսի այդ հողը փորած հետ են լցնում։ Նայում ասում է, «Էս ինչ եք անում, ժողովուրդ»։ Ասում է, «Դե ծաղիկ են տնկում»։ Ասում է, «Այսինքն բա ուր է ծաղիկը»։ Ասում է, «Դե գիտես, ասում է, ծաղիկ տնկող այսօր գործի չի եկել», հա։ Ես հիշում եմ, որ այդ անեկդոտը պատմում են հիմնականում սովետական տնտեսության հետ կապված պլան, եթե կար պլանը պետքա կատարեր ու եթե նույնիսկ միջին օղակը հիվանդանում էր չեր գալի, միևնույնն է պետքա կատարեր։ Տես նորից հարցը պլանը չի, հա, այդ խնդիրը կա նաև այո, դա հենց մենեջմենտի հիմնական խնդիրն է։ Մենեջմենտը առաջանում այդ ժամանակ, որն է ստե մենեջերի խնդիրը։ Ես փորում եմ, ես ինչ-որ օղակի մեջ եմ, ես ինչ-որ մի բան անում եմ, ես իմ վարձատրությունը ստանում եմ։ Հիմա ծաղիկ եղավ, չեղավ, ինձ չի հետաքրքրում դա, հա, ես անում եմ իմ գործը, անում եմ ինձ վճարեք։ Նույնն մյուսը, հա։ Ամեն մեկը առանձին ինքը պատասխանատու չի ամբողջ process-ի համար, ոչ մեկ պատասխանատու չի։ Այդ որն է այն վերևի ատյանը, հա, որ վերևից կնա այդ process-ին, հա, ու կհսկի, որպեսզի այդ գործընթացը, հա, բնականon, հա, տեղի ունենա սկզբից մինչև վերջ։ Պետք է, այսինքն կոորդինացող մարմին, այդ կոորդինացող մարմինը հենց մենեջերն է, որովհետև եթե օրինակ նայում ես ինչ-որ օղակում խնդիր է, մի անգամուց կանգնացնում ենք գործընթացը, մի փորեք, անիմաստ եք փորում, ոչ դուք ռեսուրս վատն եք, ոչ մնացածները, հա, խնդիրը լուծվում է, հա, նոր շարունակվում։ Այսինքն այս երկու խնդիրն է նախնական, որ մենք կարող ենք առանձնացնել, հա, այսինքն բերում է աշխատանքի բաժանման խորացումը, բերում է արտադրության աճի, բայց իր հետ պարունակում է նաև ռիսկեր։ Այո, եւ եթե մենք ուշադիր նայենք, ապա այդ երկու գործոնները, ասենց ասեմ, իրանք զուգահեռ են, այսինքն իրենք միաժամանակ գոյություն ունեն։ Համ դրական կողմը, համ բացասական կողմը։ Ու իմիջիալոց, հա, եթե մենք շարունակենք, հա, օրինակ, իսկ կարելի է ակերի արտադրություններ բաժանել մասերի։ Այսինքն ստեղ լինի ոչ թե մի վարպետ, այլ 10 վարպետ, ու ամեն մեկը, օրինակ, մեկը, չգիտեմ, անեն մաս, այսինքն ամեն մի գործողություն դու կարող ես բաժանես, հա, սենց։ Ճիշտ է, ու արդեն կոմոդ սենց կլինի։ Իսկ հետո սա բաժանենք, հա։ Այսինքն, վերջում դու ստանում ես մի հատ, սենց, հա, երկար գործընթաց։ Տնտեսական զարգացումը, դա արտադրական կամ տեխնոլոգիական շղթա։ Տնտեսական զարգացումը դա այս շղթայի այս օղակների ավելացումն է։ Ամեն մի իտերացիա, ամեն մի աշխատանքի բաժանման հերթական ակտ բերում է ինչի նոր օղակին, որը, ինչպես ասում էր Անտոնիո Սերան, հիշում եք, նոր մասնագիտություն։ Նոր մասնագիտացված կարող ոչ միայն մարդը, այլ ֆիրման։ Եթե մենք այսօր նայենք, կան ֆիրմաներ, որոնք չեն արտադրում վերջնական ապրանք, 0-ից մինչև վերջ։ Իրանք, հա, այս շղթայի մեջ են։ Այո։ Զբաղեցնում են ինչ-որ տեղը։ Ճիշտ է։ Եթե տնտեսական համակարգը ի սկզբանե փոքր է, ապա սայլակի վարպետ այստեղ չի կարող լինել։ Ճիշտ է։ Արի պատկեր, մենք ասում ենք, հա, 12 հատ սայլակ։ 12 հատ սայլակ տարեկան, հա, դա նշանակում է բավականին մեծ գյուղեր են, չէ՞։ Երևի ամեն մեկում 2000 հոգի կարող ավել, չէ՞։ Դե պատկերացնենք գյուղ, որ 10 հոգի է։ Ցեղ է մի հատ։ Այնտեղ կարա լինի սայլակի վարպետ։ Կարծում եմ չէ։ Չի կարա լինի, հա։ Ինչու՞ չի կարա լինի։ Ինչու մենք չենք կարա մեկին ստիպենք, որպեսզի ինքը լինի սայլակի վարպետ։ Կարանք ստիպենք, հա։ Բայց դա տնտեսապես արդյունավետ չի։ Որովհետև այդ մարդը կսարքի մի հատ սայլակ, հա, ոնսոր մեր մոտ, հա, 3 ամսում մի հատ։ Եվ, չգիտեմ, 6 տարի պարապ կնստի։ Հիմա կասեն, դե ոչինչ, թող պարապ չնստի, ուրիշ բանով զբաղվի։ Դե եթե ինքը ուրիշ բանով է զբաղվում, նշանակում է մոտ աշխատանքի բաժանում տեղի չի ունենում, չէ՞։ Այսինքն մենք որ ասում ենք աշխատանքի բաժանում, մենք ասում ենք դա այս մարդու մասնագիտությունն է, ինքը ուրիշ բանով չի զբաղվում։ Եթե ինքը կողքից ուրիշ բան է, ինքը դառնում է սովորական, հա, իր նախկինը, որը ամեն ինչ անում էր իր համար, նաև սայլակը, հա։ Այսինքն, տարածքը, հա, եւ շուկայի ծավալը կանխորոշում են քո ապագա աշխատանքի բաժանման համակարգի խորությունը ի սկզբանե,
Հա, եթե ի սկզբանե քո մոտ փոքր է տնտեսական տարածքը, ապա շատ բաներ դու չես կարա քեզ թույլ տաս։ Անկամ եթե գիտես դրա մասին։ Ռոբինզոն Կրուզոն, հա, մեզ վկա, ոնց որ ասում։ Վերադառնանք մեր այս ուրեմն դիտողություններին, հա, եզրահանգումներին, որոնք արեցինք։ Ցանկացած տնտեսական մոդել, որը կառուցված է աշխատանքի բաժանման խորացման մոդելի վրա, հա, ինքը պետք է լուծի իր համար երկու խնդիր, հա, այսինքն որպեսզի կարողանա գոյություն ունենալ եւ ընդլայնվել։ Իսկ մենք տեսնում ենք իր ընդլայնումը դա իր գոյության ուրեմն նախադրյալներից մեկն է։ Ինքը չի կարող ստատիկ լինի։ Եթե դու խորացնում ես, դու միշտ ունենում ես արտադրողականության աճ, եւ դու միշտ ունենում ես շուկայի խնդիր, եւ դու միշտ ունենում ես ռիսկերի խնդիր, որովհետեւ ռիսկերը կուտակվում։ Ամեն մի նոր աշխատանքի բաժանման խորացման ակտ բերում է ինչ? Նոր ռիսկեր։ Ճիշտ է։ Երկու խնդիր պետք է լուծվի միաժամանակ։ Մի կողմից մենք պետք է անընդհատ ավելացնենք սպառման շուկաները, հա, եւ երկրորդը մենք պետք է աշխատենք այս ռիսկերի հետ։ Ինչ անել այս ռիսկերի հետ։ Ուրեմն ամբողջ տնտեսագիտական եւ կառավարչական միտքը, հա, գիտական միտքը, հա, իրանց պատմության ընթացքում կարելի ասել, դա հենց դրա մասին էր։ Եթե դու վերցնես ցանկացած մոդել, ցանկացած տեսություն, ցանկացած եւ այլն, նրանք այսպես թե այնպես նրա մասին էին, թե ինչ անել սրա, ինչ անել այս ամեն ինչի։ Իմ սեփական դիտարկումները տպավորություն են ստեղծում, որ հիմա ավելի շատ կենտրոնացած են առաջին կետի վրա, այսինքն արտադրության աճի վրա։ Լինի արտադրության աճ, մնացած խնդիրները իրանց կվերանան կամ կլուծվեն, հա։ Բայց հիմա ես նայում եմ այս կոնստրուկցիային, հա, ասենց պարզ, բայց բավական ընդգրկում էլի բացատրող կոնստրուկցիան ու հասկանում եմ, որ չէ, առաջինը իր հետ բերում են մյուս խնդիրները ու այդ խնդիրները պակաս կարևոր, չէ, ոչ թե պակաս կարևոր չեն, այլ երևի հենց ամենաառաջի կարևորության հենց երկրորդ կետի խնդիրներն են, հետո նոր առաջինի։ Եվ հա եւ չէ, որովհետեւ տես, կարող այսպեսի դիտարկում լինի, որ լավ, ենթադրենք թե ռիսկերը աճում են, խնդիր չկա, բայց տնտեսական մեր արտադրողականությունը աճում համակարգում։ Հա, առանձին արտադրող ռիսկը աճեց։ Հա, բայց մենք դիտարկում ենք ամբողջ համակարգը, չէ՞։ Ամբողջ համակարգի արտադրողականությունը աճեց եւս, հա։ Ինչ խնդիր կա։ Ոչինչ, հիմա հա, դա ինչ-որ առանձին բիզնեսների խնդիր է, ինչ-որ բիզնեսները կտուժվեն, բայց մյուսները անպայման կշահեն եւ ընդհանուր համակարգը կշահի։ Ինչ խնդիր կա, հա, այդ առումով։ Խնդիրը նրանում է, որ ինչքան դուք խորն եք գնում, հա, աշխատանքի բաժանման գործընթացում, այդքան ռիսկը ամեն մի արտադրողի, ամեն մի օղակի մեջ իր ռիսկը ավելի շատ է աճում, քան իր արտադրողականությունը։ Այսինքն ընդհանուր եթե դա մաթեմատիկորեն կարելի է ապացուցել։ Ես ուղղակի հիմա չեմ ուզում ընկնեմ, հա, եթե մեկին պետք է, ես հատուկ իր համար, հա, դա օրինակի վրա ցույց կտամ, որ առանձին արտադրողի ռիսկը ինքը ավելի է աճում, քան իր արտադրողականությունը։ Այսինքն եթե մենք վերցնենք դա ամբողջ շղթայով, ստացվում է, որ համախառն ռիսկը ավելի մեծ է, քան արտադրողականության աճը։ Ընդմիշտ աճ չի կարող լինել, հա, ընդմիշտ, հա, այս գործընթացը ինքը անվերջ չի կարող լինել, որովհետև գալիս է մի կետ, ռիսկերի մեծությունը հանձնում է չափերը եւ տեղի ունենում այն, ինչը որ մենք կոչում ենք ճգնաժամ։ Այո։ Դա դրա մասին առանձին կխոսենք, ուղղակի հիմա շեշտադրում արեցի, որ լսողները հասկանան մենք ուր ենք տանում, հա, այս ամեն ինչի մասին ինչ ենք այսքան խոսում։ Ես ասացի, որ հա բոլոր տնտեսական, հա, տեսությունները, մոդելները եւ այլն իրանք ուղղված են աշխատելու այս երկու խնդիրը։ Արի տեսնենք ինչ կարող է արվել, ինչ մեթոդներ են կիրառվել եւ կիրառվում այսօր, հա, որպեսզի ուրեմն պահել այս մոդելը, հա, կենսունակ։ Այսինքն ինչ կարող ենք մենք ձեռնարկել, որպեսզի մի կողմից, հա, լուծենք սպառման խնդիրը, մյուս կողմից նվազեցնենք, մեղմացնենք, ոչնչացնենք, եթե հնարավոր է, հա, ռիսկերը։